Մենք մեծ աշակերտներով որոշել ենք, որ պետք է մասնակցենք, մեր աջակցությունը ցուցաբերենք, իսկ ինչ ենք ընտրել դասադուլը, որպեսզի միանգամից ինձ ասած ձայնը լավ բարձրանա, որովհետև հիմա մեծերի թույլ տեղը երեխաներն են, ու մենք էլ որոշել ենք մեզանով այս հարցը ճանաչում ձերբերի ու մեր հարցին լուծում գտնի, իսկ ինչի հիմա, որովհետև հիմա ասենց հեքաշինությունը զարգ ստանում, արդեն չափը անցնում են, ու հիմա որոշել ենք, որ տես չպետք է լինի ու աջակցում ենք պայքարին, ոչ թե կոնկրետ անձանց կամ ինչ-որ հիմա շատ են քննարկում քաղաքական խնդիր, թե ինչ-որ մենք տենց խնդիր չունենք, ինչ չի էլ թվում, որ երեխաները կարող են քաղաքական շահ հետապնդել կամ մեզ ինչ-որ մեկը կարաուղորդի։ Անձն աչքով այդ ամեն ինչը երևում է, բնությունը, որ մենք նայում ենք մեր բնությանը, 20 տարի համեմատ կամ 10 տարի համեմատ այս ներկա պայի բնության հետ, թե ինչ է կատարվել բնության հետ, այդ ամեն ինչը պարզ երևում է։ Գետի հունը այնքան են փոքրացրել, որ օրենքով պետք է 20-ից 40%-ը մտնի խողովակի մեջ, բայց իրանք 100%-ը տանում են խողովակներով։ Նախ եւ առաջ նշեմ, որ Բակոս Հայկյանը եկել է այստեղ ոչ մեր այդ հանդիպելու նպատակով, պաշտոնական հայտարարությունը տենց է եղել, ուղղակի եկել է այստեղ, որ հաշվետվություն տեղ ունենա։ Իրանք սենց են մեկնաբանում իր այցելությունը, սակայն հետո որոշեց մեր խնդրանքով, որ պետք է մեզ էլ ժամանակ տրամադրի ու մեզ էլ հանդիպի, սակայն հանդիպումը տենց մեզ արդյունք չտվեց։ Ուղղակի ասեց, որ հարցը մեր ուշադրության կենտրոնում է, ու մենք էլ ենք զգում, որ ինչ-որ տեղ, ինչ-որ մի բան սխալ է, ու մենք փորձում ենք ուղղել այդ սխալը, դե մենք էլ մեր պահանջներն ենք ասել, որ մինչև մեր պահանջները չիրականանա, ոչ մի քայլ հետ չենք նանջելու։ Բայց կոնկրետ հեքերի հեռացման համար, այդ տեխնիկայի հեռացման համար կոնկրետ ոչ մի բան Բակոս Ահագյանը մեզ չասեց։ Դասադուլը դադարեցրել ենք նրա համար, մենք տվել ենք նրան ժամանակ մինչև 2 շաբթի օրը, ու տեխնիկան պետք է մինչև 2 շաբթի օրը հեռացվի։ Մինչև 2 շաբթի օրը եթե տեխնիկան հեռացվի, մենք նորից կանցնենք մեր դասերին, բայց եթե տեխնիկան նորից մնա այնտեղ, կշարունակենք դասադուլը։ Ամեն ինչ ինչպես ժողովուրդն է սիրում ասել, եթե չափի մեջ է լինում, բոլորին էլ հասկանալի է, բոլորին էլ հասանելի է, որ հեքաշինություն պետք է, ասենք, տարածքը ինքը նպաստող էր եւ այլներ, բայց այս կարգի անազնիվ, անարդար ու անխիղճ դաժան ձևով վարվել գետի հետ, հեկերի քանակի ավելացման հաշվին զրկել բնությունը նման հրաշքից, օրեր առաջ դպրոցում հանդիպում էր մեր կրթության նախարարի հետ, ես այնտեղ մի օրինակ ընդհանրապես բերեցի, ինքս աշխատել եմ Արարատյան դաշտում, դպրոցում, երբ երեխաներին անտարի, կենթանիների, արջ, եղնիկ եւ այլն խոսում էի, բացատրում դասը, այդ ամենը նկարների օգնությամբ էի կատարում։ Ու այստեղ երեխաներին ես միշտ ասում էի, դուք ինչքան երջանիկ եք երեխաներ, երբ ինքները ձեր սեփական աչքերով տեսնում եք անտառը, այդ կենթանիներին վայելում եք այդ ամենը։ Ու այսօր ես հասկանում եմ, եթե շարունակվի այս հեկաշինությունը, վաղը միսօր ես նորից նույն թղթի նկարների վրա պիտի այդ անտառը, այդ եղնիկը, այդ արջը ցույց տամ այդ երեխաներին։ Շշուկներ կան, որ միգուցե ինչ-որ ճնշումներ են եղել, որ մարդիկ իրենց բողոքի ձայնը չբարձրացնեն, ձեզ որևէ տեսակի առաջարկներ, այդ տեսակ բան լսել եք կամ ձեր հարևաններին։ Դե խոստումների, ասենք, ալիքը բերում էր դրան, որ խոստումներ, հանձնաժողովներ կկազմվի, այս կարվի, դա ինքնստինքյան մեզ ինչ որտեղ հավատիներ շնչում տալիս էր, որ կարելի է սпасել։ Մենք ինքներս էլ ենք այդպես տրամադրում եւ երեխաներին, եւ մենք ինքներս մեզ, բայց ինչքան սпасել այդ խոստումներին, հավատալ այդ խոստումներին, բայց որ ասեմ այսպես, մեզ ասել են, որ ոչ, չպիտի դուրս գաք, չպիտի, չէ, չեմ կարող անկեղծ չլինել, չէ, ուղղակի ասենք, այն տողատակերը հասկանում ենք Աստվածի, բայց միևնույն է, մենք ենք այստեղ ապրում, մենք ենք այդ ամենը մեր սեփական մաշկի վրա զգում, մենք ենք հասկանում, թե սա այսքան հեկաշինությունը վաղը միսօր այստեղի բնակչին դեպի ուր է տանելու, դրա համար էլ կարծում եմ մեր բնակիչների Քանանյանի կողքին կանգնելը մի քիչ ուշացումով դեռևս եղավ, ավելի շուտ պիտի լիներ։ Իհարկե դեմ եմ այս փոքր հեքերի կառուցմանը, քանի որ մեզ շատ մեծ վնաս են պատճառում, առաջերտին բնությանը, երկրորդը մեր ջրային ռեսուրսները լրիվ վերանում են, էլի։